Տարիներ առաջ հրանդինքը եղավ Հայաստանում, մենք հանդիպեցինք եւ նպատակ կար ակոստերթի կողմից, որպեսզի ես մեկնեի Ստամբուլ եւ այնտեղ շատ մեծ մարզադաշտում համերգ լիներ, ցավոք չկայացավ պարզ պատճառով, եւ հիմա վերջերս մարտ ամսին ես էլ հրավեր ստացա, որպեսզի մայիսին մեկնենք եւ այնտեղ հայ համայնքի կողմից ուրեմն հրավերը Սահակյան Սանոց միությունն էր հրավիրողը, որպեսզի մենք մեկնենք եւ համերգ ունենանք այնտեղ։ Սիրով համաձայնեցի իմ նվագախմբի հետ միասին, մեկնեցինք այնտեղ, հրաշալի դիմավորեցին, հիանալի հյուրասիրություն, հրաշալի համերգ, ես խորհուրդ կտամ YouTube-ով ուրեմն նայեք, այնտեղ իհարկե սիրողական նկարահանում է, իրենք են տեղադրել համերգը մոնտաժարած, բայց կարելի է պատկերացում կազմել, ուրեմն այցելել ենք հայկական եկեղեցի, հայկական դպրոց, վարժարան, հանդիպել եմ հայ մանուկների, երիտասարդների հետ, այցելել ենք հրանդինքի գերեզմանը ամբողջ նվագախմբի հետ միասին, հանդիպել եմ նրա կնոջը, համերգից անմիջապես հետո շատ հուզիչ էր հանդիպումը, իհարկե նա լալիս էր, բայց եւ ուրախ եւ տխուր էր, որովհետեւ ասաց, որ ուրախ է, որ իր ամուսնու երազանքը կատարվեց, ասեմ, որ այնտեղ ուրեմն ի զարմանս ինձ հիանալի հայություն կա, որովհետև մենք միշտ այսինքն ինֆորմացիան այնպիսին է, որ չգիտեմ ինչու այդպես է միշտ եղել, որ այնտեղ քիչ հայություն կա, քիչ հայ են երևի հոգով, բայց ի զարմանս ինձ հրաշալի հայեր են, մոտ 30-ից ավելի գործող եկեղեցիներ կան, նաև դպրոցներ, ամենօրյա դպրոցներ, էլի 30-ից ավելի, որը գիտեք ինչ, ես եղել եմ աշխարհի համարյա թե բոլոր սփյուռքի գաղութներում հայաշատ, մեկ կամ երկու եկեղեցի է եղել տվյալ քաղաքում, կամ մեկ դպրոց, որը շաբաթ կամ կիրակի օրերն է գործել, իսկ այստեղ արի ուտես, որ այդքան եկեղեցի, այդքան դպրոց, ես չեմ կարող բացատրել, երևի թե մեզանից ամեն մեկը պետք է գնա այցելի տեսնի, որովհետև իմ տպավորությունը նույնիսկ խոսքերով ես ձեզ չեմ կարող փոխանցել, մեզ հետ մեկնել էին մեր ընկերները, բժիշկ ընկերներ ունեմ եւ իրենք էլ ափսոս որ այսօր այստեղ չեմ, շատ կուզենային գալ, բայց հիացած էին եւ մինչեւ այսօր պատմում եւ խոսում ենք մեր այդ շրջագայության մասին, խորհուրդ կտամ, որ իմ ընկերները, կոլեգաներն էլ այցելեն, որովհետև այնքան կարոտ են հայ երկին, արվեստին, եւ եթե հիմա էլի հրավեր լինի, հենց վաղը ես էլի կարող եմ գնալ, իհարկե հրավերը կա, պարզ է, որ հենց համերգից անմիջապես հետո ասացին, որ մենք անընդհատ պիտի հրավիրենք, ես խորհուրդ տվեցի ոչ միայն ինձ, այլ իմ կոլեգաներին էլ հրավիրեն, անընդհատ պետք է գնալ, գալ եւ այդ կապը լինի մեր մեջ։ Կա թե հստակ պայմանավորվածություն, թե ոչ։ Դեռ ոչ, չէ, չկա, որովհետեւ դեռ նոր վերջացրինք, եկանք, չգիտես հետո ինչ առիթ կլինի, բայց էլի եմ ասում, առիթը նախ ստեղծողը մենք ենք, եւ եթե ասում եմ, հենց վաղն է հրավերը եղավ, ես էլի առանց մտածելու կգնամ։ Իսկ համերգից ինչ կպատմեք, ինչ տպավորություններ ունեցիք։ Համերգը նախ ասեմ, որ 2000 հոգի եւ համերգի տոմսերը արդեն երևի 15 օր առաջ սպառվել էին, ուրեմն ծրագիրը երբ այնտեղ ինձ երբ էստեղ էի հարցրին, թե ինչ ծրագիր է լինելու, շատ զգուշ էին իրենք վերաբերվում ծրագրին, բայց ես որոշեցի, որ ես չհրաժարվեմ իմ ռեպերտուարից եւ իմ ռեպերտուարով մեկնեցի այնտեղ, իհարկե դա համարձակ քայլ էր, բայց ես հասկացա, որ եթե գնում եմ, ուրեմն պետք է առանց զիջումների գնամ, երգել եմ Վանածովի մասին, երգել եմ Կիլիկիայի մասին, երգել եմ մեր հայ Ղարս, Մուշ, Սասուն,
Գետաշեն, արդյոք ովքեր են վերջ վերջով, այսինքն YouTube-ը էլի կա, կարող եք նայել, ամբողջ երկերի 90%-ը, չգիտես ինչու ոգևորվել է եւ որոշել է, որ հենց այդ երկերը պետք է լինեն, որ դրանք մեր հողերն են։ Ամենավերջում բոլորը բարձրացավ բեմ, ինձ հետ ոգևորված իրենք էլ հայ ենք մենք, բոլորը գոռում էին, իմ վերջի ձայներից երկերից է հայ ենք մենք, եւ բոլորս վերջի վերջո գալու ենք Հայաստան։ Ինչ ասեմ, համերգ այնպես է անցել, որ երևի այս վերջին տարիներին այդպիսի համերգ ես կարող եմ անկեղծ ասել, որ չեմ ունեցել։ Համերգից մի օր առաջ ես հանդիպել եմ, ինչպես գիտեք, ինչի մասին, որ հիմա այստեղ շատ քննարկվում է, թուրքական Հարիետ Դելին Նյուզի լրագրողի հետ, որը հայ է, միջայլոց հայ աղջիկ է, աշխատում է թուրքական թերթի համար։ Ուրեմն ես մինչ պոլիս գնալը կարծում եմ հասկանում եք, որ այդքան երիտասարդ չեմ ու շատ լավ գիտեի ուր եմ գնում ու երևի խոսքերս էլ չափած ձևած պետք է լիներ։ Ու երբ մենք հանդիպեցինք, խոսեցինք, պատկերացրեք, որ այստեղ շատ մեղմ ա գրել ինքը, ես ավելի կոշտ եմ խոսել, կոպիտ եմ խոսել։ Առաջին նախադասությունը դա էր, թե սահմանները փակեն, ինչ կարծիք եք դրա մասին։ Այստեղ պարզ գրված է, անգլերենից եթե թարգմանեն այն, այո, ես համարում եմ politically closed, այսինքն քաղաքականորեն փակեն, բայց մեր սրտերը բաց են եւ արվեստը սահմաններ չի ճանաչում։ Երբ ասում ենք մեր սրտերը, նշանակում է ես արվեստագետ եմ, եւ միշտ երբ ասում եմ մեր, ես խոսում եմ արվեստի մասին եւ արվեստագետի մասին։ Եվ այսօր էլ կարող եմ ասել, որ այո, արվեստագետի սիրտը բոլորի առաջ է բաց։ Այստեղ չկա թուրք եւ հայ բարերը, եթե տեսնեք, գնացեք կարդացեք, այսինքն կարծում եմ արդեն կարդացած կլինեք։ Այստեղ չի ասվում, որ հայի սիրտը բաց է թուրքի առաջ։ Այդպիսի բառասողը պետք է 10 անգամ մտածի, հետո ասի։ Եվ եթե ենթադրաբար է գրվում, եթե լրագրողը կարող է իր ենթադրությունը անել ու գրել, ինչ որ բանի վերաբերյալ, այդ լրագրողին խմբագրությունը պետք է անմիջապես գործից անի, ինձ թվում է։